Լավ հատ է դուշման։ Ամեն թոյակապ տեսարանա։ Սենց աշխարը ոնց որ քոնը լինի։ Հուլիսի 3-ին լրացել է Արցախյան ազատագրական պայքարի եւ 20-րդ դարավերջի մեր հաղթանակի խորհրդանիշներից մեկի դուշման Վարդանի զոհվելու 30-ամյա տարելիցը, ապրելով անհավանական կարճ երկրային կյանքի ընդամենը 26 տարիներ, Վարդան Ստեփանյանը հասցրել է կերտել իրոք փառավոր մարտական կենսագրություն եւ իր անունը հավերժ թողնել մեր հերոսամարտի տարեգրության էջերում։ Արցախի ազատագրական պայքարին Վարդանը զինվորագրվել է առաջին իսկ օրերից։ Նախքան բուն մարտական գործողությունների մասնակցելը, ներգրավվել է արտերկրից անհավանական բարդ ուղիներով Հայաստան ու Արցախ զենք տեղափոխելու գործընթացներին, իր գիտելիքներն ու աֆղանական պատերազմի փորձը փոխանցել թափավաքող զինյալ պայքարին զինվորագրվող մարտիկներին, իսկապա նաև իր անմիջական մասնակցությունը բերել բուն մարտական գործողություններին։ Եղել է Արցախի հերոս Աշոտ Ղուլյանի, Բեկորի զինակիցն ու գաղափարական ընկերը, ակտիվորեն մասնակցել է Իջևանի, Նոյեմբերյանի, Արարատի, Վարդենիսի եւ Գորիսի շրջաններում տեղի ունեցած մարտերին, այնուհետև տեղափոխվել է Արցախ։ Այստեղ Վարդան Ստեփանյանը ընդգրկվել է Ասկերանի եւ Հադրութի շրջաններում ընթացող մարտերին, Կրկժանի, Ղուշչիլարի, Խոջալուի ռազմահենակետերի վնասազերծման գործողություններին, դարձել Շուշիի ազատագրման ու Բերձորի մարդասիրական միջանցքի բացման առանցքային դերակատարներից մեկը։ Ընկերներից մեկը ասում է. Մայիս ամսին 8-ին ձուն ու անձևը թափվում է, դե գիտեք այնտեղի մառախուղը, ասում ենք կապվել ենք, դուշման, կոտորվեցինք, ցրտից ու սովից, ասել է տղաները միշտ էլ այցի են գալիս, մեր տղաներն են, տղաներ, Շուշիի ազատագրումը սկսված է, եթե ձեր նյարդերը, նույնիսկ նյարդերը չդիմանան, Շուշի են կորցնում, շուտով սույա Երևանը, չվախենակ, ու ասմա ոչ մրսեցինք, ոչ քաղց զգացինք, միչեմ որ կարողացանք ազատագրել։ Ինչ եմ ուզում ասեմ, եթե հայոց, հայ մայրը պետք է տառապանքով մեծացնի, կորցնի, միակ Մխիթարանքը դա է, որ օտարի ոտքերի տակ տնքացող մեր հողի ազատագրության համար պետք է կորցնի։ Ու դրա մեջ կա հպարտություն, ցավ ու հպարտություն խառնված։ Բազմից վիրավորվել է, սակայն ամեն անգամ կիսա թողնելով բուժումը, վերադարձել է պատերազմական գործողությունների ամենաթեժ հատվածներ։ Ցավոք 1992 թվականի հուլիսի 3-ի մարտական առաջադրանքը եղավ վերջինը Վարդանի համար։ Այդ օրը Մարտունու շրջանի Մյուրիշեն գյուղի մատույցներում թշնամու տեղադրած Դավադիր ականի պայթյունից զոհվեց լեգենդար զինվորն ու գումարտակի փոխարամանատար Պաշտպանության բանակի կապիտան Վարդան Ստեփանյանը, ընդմիշտ նվաճելով հավերժությունը և մնալով որպես ներկա ուգալիք սերունդների ոգեշնչող և նոր արարումների մղող անհատներից մեկը։ Դաշնակցության առաջին վաշտի մի մասը, մի քանի դասակներ, մնացին ընդունեցին պոստերը։ Պոստերը պայացին մինչև առավոտ, ոչ մի սարսափելի հարձակում չեղավ։ Հաջորդ օրը պոստերն եկել ընդունել ենք, իմ դասակն եկել ընդունել պոստերը։ Ուրեմն պոստի կանգնած ժամանակ ականապատեցինք ճանապարհը, շատ հարմար տեղ ընտրեցինք։ Բարի հաջող պոստերը հանձնեցինք, սնայպերն աշխատեց մեր ընդունել ժամանակ, կա եւ Էջմիածնի խումբներ մեզ հետ աշխատել։ Պոստերը փոխեցինք, հանձնեցինք, գնացինք, հետո առավոտ բակում իմացանք, որ հզոր հարձակում ա եղել։ Ուրեմն եղել են 2 տանկը հաստատ, եթե չեմ սխալ, նույնիսկ 3 կարծեմ, 2 տանկ ու մի քանի BMW-ների զրահամեքենաների ուղեկցությամբ մեծ քանակությամբ հետևակա եղա։ Այդ որը Զարիսպի, Զարիսպի գյուղի մեջ։ Շրջադարձ կա, շրջադարձ անցել է, T-72-ը պայթել է մեր ականների վրա։ 3 ական միասին ա գործել, փիրուցրի վրա հետել տանկը։ Հետևի BMW-ին գրանտամետով խփել են, թրթուրն են փոկել, կանգնել է տեղում մնացել, 10 հատ մյուս T-72-ի խփել է, թվեք է գրանտամետով։ Բաշնյան փչանալուց հետո պտտվել ու փախել են։ Ու հիմա մինչև մի դիակներ է թափած են այնտեղ։
Հասնեց ինչպես մի նոր ծնունդ մեր դարի, Հայոց հերոս ծնվեց հայոց աշխարի, Նորից հերոս վարդան ծնեց հողը հայրենի, Նրա հոգու կանչով գնաց զորեղ պայքարի, Նորից հերոս վարդան ծնեց հողը հայրենի, Նրա հոգու կանչով գնաց զորեղ պայքարի, Կանեք հայոց ենք ժայրը, Դե դրդաց ենք հայոց մերլը, Ունենք արյուց որդան հերոսներ, Նրա հոգով ապրող բանուկներ, Հերոսի ուղտով երդվյալ զինվորներ, Ասիսը տուն բերող հային քաջեր, Հերոսի ուղտով երդվյալ զինվորներ, Գործով քաջարի, առաջնորդ էր մարտի ելած հայոց քաջերի, նահատակվեց հանուն մեր ազատ մազի սարի, առաջնորդ էր մարտի ելած հայոց քաջերի, նահատակվեց հանուն մեր ազատ մազի սարի, Կանեք հայոց ենք ժայրը, Դե դղրդաց եք հայոց մերը, Հերոսի ուղտով երդյալ զինվորներ, Մացիսը տուն բերող հայքաջեր. Հայոց մայրեր ձեզ պարկ ձեզ նոր ծնումտեր, Արքև եք հայազգին դուշման վարդաններ, Տասնադավթին դգտող ահեղ հայոց մարդիկներ, Տիգրան մեծին փարոց կնքաց հայ կամավորներ, Սասնադավթին ձգտող ահեղ հայոց մարդիկներ, Տիգրան մեծին փարոց կնքաց հայ կամավորներ, Հավար կանգնեք հայոց եք ժայրներ, Դե դվրդաց եք հայոց մերներ, Հայքաջեր, Հերոսի ուտով երդյալ զինվորներ, Հալսիսը